Ապրիլի 17-ին ծեծկռտուք է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Այդ օրը Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանությունում տեղեկություն է ստացվել, որ ժամը 09:45-ից 10:00 ընկած ժամանակահատվածում մարզի ավագ դպրոցներից մեկի բակում 11-րդ դասարանցիների միջև տեղի է ունեցել ծեծկռտուք։ Ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողների կողմից ձեռնարկված միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ նույն օրը ժամը 09:45-ի սահմաններում նախ դպրոցի բակում, այնուհետև կողային հատվածում նույն դպրոցի 11-րդ դասարանի աշակերտները վիճաբանել են 17-ամյա մեկ այլ տղայի հետ, որի ժամանակ հարվածներ են հասցրել ՏՄ-ի մարմնի տարբեր հատվածներին պատճառելով ֆիզիկական ցավ։ Ըստ տեղեկությունների վիճաբանության մասնակից երկու անչափահասները ծնողների հետ միասին ներկայացվել են ոստիկանության Կոտայքի բաժին։ Ապրիլի 20-ին ժամը 01:06-ին Արարատի մարզային օպերատիվ կառավարման կենտրոն հազանգեստացվել, որ Մասիս քաղաքի ռեստորաններից մեկի մոտակայքում այրվում է ավտոմեքենա։ Այս մասին հայտնել են ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունից։ Դեպքի վայր է մեկնել ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության մարզային փրկարարական վարչության Հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ։ ՀԴՀ մեկուսացվել է ժամը 01:14-ին, մարվել ժամը 01:19-ին։ Այրվել են BMW Մակնիշի ավտոմեքենայի դիմային հատվածը եւ սրահը մասամբ։ Ապրիլի 18-ին ժամը 04:50-ի սահմաններում Արմավիր քրեակատարողական հիմնարկի դիտաշտարակներից մեկում ծառայություն իրականացնող պահպանության ապահովման բաժնի ծառայողը նկատել է անօդաչու թռչող սարք, որն ինչ-որ իրեն նետել տեղամասերի միջև գտնվող արգելագոտում։ Այս մասին տեղեկացնում է քրեակատարողական ծառայությունը։ Տարածքի զննության արդյունքում հայտնաբերվել է կպչուն ժապավենով փաթեթավորված պոլիէթիլենային տոպրակ, որում առկա էր 2 բջջային հեռախոս։ Դեպքի առթիվ ձեռնարկվել են համապատասխան միջոցառումներ։ Ապրիլի 20-ին ժամը 13:18-ին ներքին գործերի նախարարության 112 օպերատիվ կառավարման կենտրոնը հազանգեստացվել, որ Երևան քաղաքի Մելքումովի փողոցում գտնվող խանութ-սրահներից մեկում տեղի է ունեցել փլուզում։ Անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Դեպքի վայր է մեկնել ներքին գործերի նախարարության Երևան քաղաքի փրկարարական վարչության Հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվարկ։ Պարզվել է, որ փլուզումը տեղի է ունեցել Երևան աշտարակ ավտոճանապարհին գտնվող տրակտորների խանութ-սրահում։ Առաջին հարկի հատակը փլուզվել է, ինչի հետևանքով տրակտորն ընկել է նկուղային հարկ, 2 քաղաքացի տուժել է, որոնք տեղափոխվել են բժշկական կենտրոն։